Սիրելի երեխաներ, մենք այսօր միասին կխոսենք մեծ պահքի մասին, դրա խորհրդի մասին եւ դրա կարեւորության մասին։ Մեծ պահքը մեզ ավանդել է Քրիստոս, գիտենք որ ինքը 40 օրեր անապատում փորձության ենթարկվելուց առաջ ծոմ պահեց, քաղց զգաց ու այնուհետեւ ենթարկվեց փորձության։ Հետևաբար մենք էլ Քրիստոսի տեսությանն ու հարությանը արժանանալու համար պետք է մեծ պահքը պահենք, որպեսզի հոգևոր առումով արժանի լինենք հարուցյալ Քրիստոսի տեսությանը։ Մեծ պահքը իրենից ներկայացնում է 49 օրեր, 7 շաբաթների է բաժանվում և ամեն մի շաբաթը ունի իր անվանումը։ Համապատասխանաբար ներկայացնում ենք այդ կիրակիների կամ այդ շաբաթների անունները։ Առաջինը կոչվում է բուն բարեկենդան, կիրակի օր, և դրա արդեն երեկոյան մենք մտնում ենք մեծ պահքի մեջ։ Բուն բարեկենդան է կոչվում, որովհետև մեզ հիշեցնում է դրախտային մեր կյանքի մասին, թե ինչ իրավիճակում ենք մենք գտնվել դրախտում, ինչպիսի շնորներով ենք լցված եղել և վայելել ենք Աստծո ներկայությունը։ Այսինքն մեծ պահքը սկսվելուց առաջ մեզ նախ և առաջ Աստված հիշեցնում է, թե ինչից ենք մենք զրկվել։ Մյուս կիրակին համապատասխանաբար կոչվում է արտաքսման կիրակի, այսինքն այդ կիրակիով էլ Աստված մեզ ցույց է տալիս ինչ ունենք և ինչպիսի փառքից մենք արտաքսվեցինք։ Խոսքը մարդու անհնազանդության և ապաշխարության ոգի չունենալու մասին է։ Գիտեք, որ մարդը կերավ արգելված պտուղը, բայց դա ամենամեծ մեղքը չէր, որ Աստված իրենց վտարեր դրախտից։ Երբ որ Աստված մեղք գործող Ադամին հարց տվեց. Ադամ, ինչու կերար այդ պտուղը, Ադամը պատասխանեց, այն կինը, որ դու ինձ տվեցիր, նա տվեց ինձ պտուղը։ Այսինքն մի տեսակ նա պատրաստ չէր իր մեղքը ընդունելու և մեղքը բարդեց Աստծո վրա։ Այդ պատճառով էլ մեր նախնիները Ադամ ու Եվան արտաքսվեցին դրախտից։ Մյուս կիրակին կոչվում է անառակի կիրակի, իր անվանումը ստացել է անառակ որդու առակից։ Բոլորը կարծում եմ քաջատեղյակ եք այդ առակին, որ մի մարդ իր կրտսեր որդուն տվեց ունեցվածքը, կրտսեր որդին գնաց, անառակությամբ ապրեց, վատնեց ունեցվածքը, այնուհետև իր մեջ կամք ու ապաշխարություն ունեցավ վերադառնալու հորը և ներողություն խնդրելու։ Եվ մտածում էր, որ հայրը գոնե իրեն որպես ծառա ընդունի և ծառաների նման ապրի, բայց հայրը դեռ հերվից նրան տեսնելով առանց ոչինչ ասելու գնաց, գրկեց ու գթաց նրան, իսկ որդին, երբ որ ներողություն խնդրեց, հայրը հրամանտվեց, որպեսզի նրան հագցնեն իր պատմությանը։ Այդպես էլ մենք Աստծո տեսությանը և մեր նախկին փառքին վերադառնալու համար պետք է մեր մեջ քաջություն ունենանք, հետ դառնանք մեր վատ ընթացքից և նաև ամուր հավատք ունենանք ներողություն խնդրելու մեր ամեն մի կատարած վատ բանի համար։ Մյուս կիրակին կոչվում է անիրավ տնտեսի կիրակի։ Անիրավ տնտեսը մի մարդ էր, ով որ վատնել էր իր տիրոջ ունեցվածքը և նրա մասին մեղադրանք հնչեց, Տերը կանչեց տնտեսին ու ասաց, պետք է քո տնտեսության հաշիվը ներկայացնես։ Եվ տնտեսը մտածեց իր մեջ, ես ուրիշ գործանել չգիտեմ, իսկ ողորմություն խնդրելուց ամաչում եմ։ Այնուհետև գլխի ընկավ ու ասաց, գիտեմ ինչ պետք է անեմ, որ երբ որ իմ Տերը ինձ գործից հեռացնի, մյուս մարդիկ ընդունեն ինձ իրենց տները։ Եվ հերթով կանչելով իր տիրոջ պարտապաններին նրան ասում է հետևյալ խոսքը. «Ինչքան պարտք ունես իմ տիրոջը»։ Նա պատասխանում է, «Այսքան շատ ծորեն»։ Եվ նա պատասխանում է, «Առ քո թիվը վերցրու և գրի դրա կեսը»։ «Մյուս ինչքան պարտք ունես, օրինակ 1000 տոննա ձեթ, 1000 լիտր ձեթ, վերցրու և գրու 500 լիտր»։ Եվ այսպես նա լավություն արեց պարտապաններին, որպեսզի երբ որ Տերը նրան գործից հանի, նրան ընդունեն իրենց տները, մյուս մարդիկ։ Եվ Տերը անիրավ տնտեսի անիրավությունը տեսնելով գովեց նրան, որովհետև խելացի կերպով վարվեց։ Եվ Աստված մեզ այս առակի միջոցով ոչ թե կոչ է անում, որպեսի մենք անիրավ բաներ անենք, այլ տնտեսի օրինակով կարողանանք ամեն ինչ օգտագործել, որպեսի կարողանանք հասնել Աստծո լույսին։ Այսինքն բիզնեսմենները շատ խելք ու ջանք են ներդնում, որպեսի կարողանան իրենց բիզնեսը զարգացնել, մենք էլ այդ նույն ջանքը, հնարամտությունը պետք է կիրառենք արժանանալու Աստծո արքայությանը։ Հաջորդ կիրակին կոչվում է անիրավ դատավորի կիրակի, համապատասխան անիրավ դատավորի առակից։ Մի այրի կին կար, որ ամեն օր գալիս էր և դատավորին ասում էր, «Իմ դատը արա իմ ոսոխի դեմ»։ Եվ դատավորը
ամեն անգամ անտեսում էր կնոջ խնդրանքը, բայց այս կինը ամեն օր թախանձագին կերպով գալիս ու ծեցում էր դատավորի դուռը։ Եվ դատավորը մի օր մտածեց. Չնայած ասում չեմ ամաչում ու մարդկանցից էլ չեմ վախենում, բայց որպեսի իմ մեջ հանդարտեսնեմ իմ խիղճը, որ ամեն օր այս կինը չգա ու ինձ չձանձրացնի, ես նրա դատը կտեսնեմ։ Եվ այս առակի միջոցով Աստված մեզ պատգամում է, որ մենք էլ պետք է այդ այրի կնոջ նման անդադար, առանց ձանձրանալու միշտ աղոթենք։ Աղոթքը Աստված մարդ հարաբերության գրավականն է, և առանց աղոթքի մարդը հոգևոր մարդ չի կարող կոչվել։ Աղոթքը դա հոգու սնունդն է, և ամեն վարկյան մենք այդ հոգու սնունդը պետք է ընդունենք, որպեսզի միշտ լինենք հոգևոր մարդիկ և կապ ունենանք Աստծո հետ։ Հաջորդ կիրակին կոչվում է Գալստյան կիրակի, և մեզ պատրաստում է Քրիստոսի գալուստին, որպեսզի մենք այս փուլ առ փուլ նշած հանգամանքները անցնելով կարողանանք մեր սրտերը փոփոխել և մեր սրտերում ընդունել Քրիստոսին։ Մեծ պահքը նախատեսված է նախ և առաջ հոգևոր առումով պահելու համար։ Յոթերորդ կիրակին կոչվում է ծաղկազարդ, և Քրիստոսի փառահեղ և հաղթական մուտքն է դեպի Երուսաղեմ, իսկ հոգևոր առումով Քրիստոսի հաղթական մուտքն է դեպի մեր սրտերը։ Պահքը երկու կողմ ունի, մեկը երևացող, մյուսը չերևացող։ Երևացող կողմը մեր ուտելիքների նկատմամբ զուսպ վերաբերմունքն է, այսինքն կենդանական ծակման սնուն չօգտագործնելն է, իսկ չերևացող կողմը, որ առավել կարևոր է, դա հոգևոր կողմն է, որ մենք մեծ պահեցողության ընթացքում պետք է կարողանանք անկեղծ սրտով ապաշխարություն ունենալու ու մեր սրտերից գոնե մեկ տեսակի մեղք հեռու վանենք ու ձերբազատվենք դրանից, որպեսզի Աստված էլ մեր պահքը և մեր ստացած հաղորդությունը ընդունելի համարի։